Ին էսել հիվանն էր, որ տեղավոր ես արեց։ Գնալուց առաջ տատիս ասում էր, կինը երբ որ տանից դուրս է գալիս, պետք է մի հատ կեղտոտ ափսե լվացարանի մեջ չլինի։ Լվացել ենք, բայց չենք տեղավորել։ Ուր ենք գնում, այսօր փոքրերի հետ ենք իհարկե գնում, բեկին չենք տանում, որ հանգիստ ապրենք։ Մեր ընկերներից մեկը բանա պատրաստելու բիստրոգանով, այստեղ ամերիկահայերի օրենքով, օ դպրոցն է, աչքիս հիշացնում եմ, որ դպրոցները սկսվում է։ Ալո։ Այստեղ որ գիտեն ծնողները լավ զբաղված են, դպրոցների զանգում հիշեցնում են, որ այսինչ օրը դպրոցները սկսվում է։ Բնականը մենք էլ ենք մոռացել, որովհետև այնքան ամեն տարի տարբեր օր են սկսում։ Մի տարի սեպտեմբերի 10-ին, մի տարի սեպտեմբերի 11-ին, չի սեպտեմբերի չէ, օգոստոսի։ Հա, ինչու՞ է, որ մեկը հիշեն, որ տարին երբ է սկսել։ Ամեն դպրոց, ամեն շրջանի դպրոց տարբեր օր է սկսում դպրոցը։ Հա, Հայաստանի պես չի, դա սեպտեմբերի 1-ին է սկսվում, գիտես, սեպտեմբերի 1-ին երեխեքը վերջապես գնում են դպրոց։ Բայց մի ուտը, որ կիրակի էր լինում, հեչ կար, որ սեպտեմբերի 1-ը կիրակի կլիներ։ Սեպտեմբերի 1-ը միշտ էր ուշակվեր։ Հաստատ, չէ։ Ինչևից է, գնում ենք հյուր։ Այդ ճիշտ հյուր են գնում, բայց միասին եփելու ենք, որտեղ ինքը շատ համով է պատրաստում, ասեցի Կարինեի մասին։ Լավ, գնանք այնտեղ կասեմ, ուր ենք գնում։ Համենայն դեպս հետաքրքիր օր կանցնի, շատ սիրուն բակ ունեն, շատ ոնց ասեմ, հեքիաթային զարգաց բակ է, ամուսինա, ամբողջ ամուսինա իր ձեռքով, իր ջանքերով, իր շնորհքով, իր ձեռքով ինքն է ամեն ինչ կառուցել, պատրաստել։ Հիմա կգնանք համ այդտեղ, կեփենք, կթափենք, ամեն երևի լավ ժամանակ կանցկացնենք։ Երևի, կարող է։ Երևի, երևի։ Երևի լավ ժամանակ կանցկացնենք, երևի, բեկին չենք տանում, հաստատ լավ ժամ։ Հաստատ լավ է լինելու։ Գնում ենք ժողովուրդ, կոշիկ, մոշիկ, կոշիկները հետո կհարկնենք։ Կոշիկները վերցնում ենք, հասնում ենք տեղ, նոր ենք հագնում բարձր կոշիկները։ Ես ուր գնում եմ, ոնց որ գյուղից ինչ որ մեկը հյուր գնացած է, բաներով, պահածոներով, հա ջան։ Գնացիք, մնացիք, բան հիշեցիր։ Հա, մուրաբաներով, թթվով, մթվով։ Այդպես եմ գնում տեղ։ Մեր տնական, մեր այգու թթուն։ Մեր այգու թթուն, մեր ծառի մուրաբան։ Հա ջան, ասա, չէ մազերը չթրջեցին սիրուն կրուչից կանենք, արդյոք մազը թրջեց։ Ես մետ, Իվջան, Ձուսին ջան, ես էլ դիր մեկ, որ տանում կարեց։ Գնացինք, մենք մեր ջրով։ Ձուսին! Մինչև տեղ ենք հասնում, մինչև օպերատորը չի գոռում, տեղ չենք շարժվում, տեղից չենք շարժվում։ Գնացինք երեխեք, շոքը գնա, պատուհանները բացեք։ Գիտեն։ Ուրոպե որ սպասեք, չենք իջնում, էլի։ Հենց սկսում ենք, զանգում են։ Ես չգիտեմ ով է, բաներ ունեմ վերցնելու։ Ալո։ Ալո։ Ո՞, դե ես վատրեցիր էլի, Էլիզաբետ։ Բաներ են առաջարկում, չգիտեմ ինչեր, ինչևից է, գնում երկու բան պետք է վերցնեմ ու շարժվում կարիչ։ Կարող էի չասեմ, բայց գնայինք, չէ։ Ասեցի, ասեմ էլի հերթականությունը։ Նիվի ձեմ կես չնկարես։ Գլուխս խփեցի։ Օքեյ, գնացին, գլենդել են գնում, երևի մի 25 րոպե կես ժամ կգնանք։ Տրաֆիկ ժամ է, խցանումների ժամ է։ Չէ Արամ, թե չէ։ Չգիտենք։ Օքեյ, գնացին, կարևորը որ շարժվեցինք վերջապես։ Օքեյ։ Արքա։ Էրի կոշիկները հետ ես խաղում։ Նո, դե հետ նստի։ Ոնց տեղ ենք հասել։ Տերասանը հեսա կգա։ Մեր փողարարը։ Օքեյ, սրանք ստեղ է լինելու։ Ես չերը բերենք։ Հերին, ես քեզ իրեն աչք եմ տալիս։ Ինչ են, իրեն աչք, փո, լավություն ես անում հաստ։ Բոնուս են տալիս։ Բոնուսով։ Օքեյ, օգտագործենք։
Այո։ Ոգտագործի։ Եվ չափսը լավ է արդեն, այսին կանգանային։ Իսկ չափսերի չափսն աշանի։ Չէ, ուզում ասեմ, extension-ը լավ կարգի երկար է, մեկը կհանեմ արդեն։ Ոչ, դու ընդանից լավ գիտես։ Այ կողմը փոշով շատ ավելի համատեղն է գլենդելի փոշով դաշտի փոշին ոչ ենք վերցնում իհարկե չէ ոնց որ մենք անտարում լինենք իմիջալոց շահիկը այս գեղեցկության հեղինակն է հետո մանրամասը դե նկարանք նկարահանում է հա չէ հա բա ու պատրաստ չէ չէ այսպես չենք զգուշացնում որ ամեն ինչ տեղը տեղի բնական բայց հենց հենց ձիսն է ձիս էսել իրանց ձինա ձիվ ամեն ինչ էր հույա Չէ, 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 ես ազի ամնա։ Արալես, Ագրեսանա դրե։ Ու լավ է ճիշտ անունն է։ Ճիշտ անունն է։ Արալես։ Հա, Արալես։ Բա ձին որտեղից եք վերել սախեց։ Ձին։ Ինքը զանգեց ինձ։ Ասա սպասում եմ։ Օքեյ, գնացիք, համբեցիր եք արդեն։ Համը, համը, համն էլ իսկականն է։ Իսկ օրիգինալը։ Ո՞նց էլ կար։ Բանից է, Սուիցերլանդ։ Սուիցերլանդ, Շվեյցարիայից է։ Շվեյցարիա, հա, իր տերը։ Թամբն է շվեյցարական։ Շվեյցարի։ Չէ, թամբն է շվեյցարական։ Օքեյ։ Իսկ ումից որ վերցել եմ, ինքը բանը մրցող էր, կինը ուղղակի ռիթա էր։ Ո՞նց է ձեռները գնացել, բան են արել, վաճառել են։ Չէ, կարծես տեղափոխվում է։ Հա, ինքը լավն է։ Քո բախտի։ Հետո մի խոսքով Պանիրը հասավ լավաշին։ Հա, ինչ որ պետք էր, ում քորի մուզիկա աչք։ Հա, ընտիրա։ Մնումա։ Մնումա մեր դերասանուհին գա։ Ձեր դերասանուհին Academy Award winner-ը։ Academy Award winner-ը չգիտեմ, բայց Շահիկը ավարտել է Le Cordon Bleu Institute։ Խոհարարական ինստիտուտը, բան ակադեմիան։ Մատանին ունի, հիմա կարնեին ասում եմ, բան էլ արդեն դու բան չես եփում, չէ՞, լրիվ Շահիկն է անում, ասում լավ է մարդու անունը դուրս գա հիմա։ Ասում մատանին ունի, ինչ խոզի կանի։ Բայց հեսա ես մատանից կտա կարնեին կդնի։ Հələ դիր թող, դուրս թող։ Որ գոնե inspiring լինի։ Հա գոնե մի բան ձեռից գա էլի Շահիկ ջան։ Հա, դա իրան բան կտա, ուժ կտա։ Ուժ կտա, հա։ Հա, որ հանկարծ մի բան դե խոհարարության հետ կապված ինչ-որ գործիքի ձերտա։ Ահա։ Իմ այդ կախարդական մատանից մի անգամից։ Հա։ Իմանում եմ մատանի բան կանեմ, ժամը կրժանը մարդը վերցնեմ։ Օքեյ, հեսա կբերեմ։ Բերու։ Հեսա։ Ուրա ինքը ստեփցելը բերեց։ Երկարացնում։ Քո դորժստը ավելի բարձր է։ Դորժստը գիտես ինչ որ։ Դորժստը։ Դորժստը մաննա։ Ուտեն պաշտոն, հա։ Հա։ Նո, դու պետք է դնես մատիտ, նստես այն աթորին ու ասես կարին է, սոխը քիչու։ Սոխը։ Նկատողություններ անես։ Իսկ ո՞վ մարդու մատի մատան։ Հələ թող մի հատ մերոնը թափեմ ես իրա վրա։ Մարոն, օհո, ես արդեն մերոնը թափել այս մարդը։ Հələ մատանին նայեք, մատան, այս մարդը ինչ է ավարտել։ Ու ոչ մի բան չես անում այսօրվա դրությամբ։ Այս սիրուն տեղը պետքա մի հատ չեմ ասում ռեստորան, բայց կաֆեի պես մի բան սարքի։ Ես շաբաթը մեկ որ չգամ, ամիսը մեկ կգամ, կկոֆեմ կգնամ։ Դե տեսնեմ։ Այս մարդու մոտ, այս ավարտած մարդու մոտ աշխատեք։ Նո, աշխատեք։ Այս տղամարդու մոտ, կարնի մատին չի լինի։ Իզրով տալես, իզրով տալես։ Կտանեմ, կտամ բուտ մատին գտնելու։ Մսոտելու, յապչացնելու։ Մի մատ գտա, սավորենք, ոչինչ, սպասում։ Օկեյ, երկու մատի կտեղավորվի։ Հələ մի հատ բուտ մատը վեր։ Ալմատ առած առաջարկություն։ Նկարը սախ տեսան որ մատնա։ Մեծ ծամ։ Երկու մատ դիր, Կարի ջան, հիմա մոդա է։ Այս մատը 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 չի սիրում, ինչի՞։ Ինչ էս ինչի՞ սիրում են ճոխ մատը։ Բայց ո՞նց է մտա մտի։ Մտավ է։ Բայց թուլա։ Որովհետև ես կինը գնացի Հայաստանում մի հարել եկել է, կալորիան սոված են պահել։ Նո, կարոտից եմ մի հարել։ Կարոտից մի հարել է։ Այս էլ սերով, իրար կարոտով ընտիր զույգեր են, բայց իրոք ընտիր զույգեր են, հա։ Այս էլ մեր Կարինն են այդ որքան պատմում են։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բանա Կարինը Վարդան։ Այս հիմա Վարդան Կասումյան էլ ինչ ազգանն է։ Ամիսը մեկ ազգանն է փոխվել։ Նո, ես վերջի 20 տարին Կարինե Վարդան եմ։ Excuse me, chef. Այո, լսում եմ։ Այդ տեղից որ
ինձ թվում է այդ բանը պետք է բերենք այս կողմ։ Ոնց խոսես։ Կաստրուլկայի մեծություն ունի հատնանք։ Դե մենք հայերս ամեն ինչի մեծն ենք սիրում, շատ ենք սիրում, ճոխն ենք սիրում։ Ոտեք դուք ուտող նորմալ ընտանք եք, իրանք իմիջայլուս 4 գեղեցկուհի, կոմերիտ մի հույի, սպորտսմենուհի, իրոք սպորտսմենուհի, ընտիր աղջիկներ ունեն։ Մամային ենք հաշել։ Չգիտեմ, մամային ենք հաշել, լավաներ ասում ենք մեզ են։ Աղջիկները պապային են են, լավ, լավ։ Okay, pastor-ին ձերն բոլորը պապային դուք դուքա տղա պետքա բերես։ Որ լավ, արի թեման բան չանի, գրիվի նկարի։ Այդ տղայի թեմա մի արա։ Այդտեղ չես բերելու։ Չէ, փակելես գործարանը։ Okay, փակել եմ գործարանը։ Всё։ Okay, հիմա ինչ ենք ուզում անել։ Ուզում ես սրա մի քիչ։ Ուզում ես բանի վրա։ Հա մենք։ Okay, ուզում ես նստի։ Դե ցածր է ինքը։ Ոստի նստած գործ անի, բամու, չի հայկինը բան նստած գործ կանի։ Սովորած է, որ կարելի է նստած նաև աշխատ։ Նստած կարա ցածր է, ինքը ցածր է ուղղակի։ Ոնց դու կասես, հա այն նրա մեջ կան։ Ինչ տակածնեմ։ Նա մեծ էսի սակատակածում։ Էսի տակածնեմ։ Okay։ Շեֆը էլեկտրիկն ասում, էլեկտրիսիթի շեֆը գնաց։ Բերես տվեց գնաց հոսանքը։ Սոխը կտրտելուց միշտ լայն ժպտացեք վերանը բաց, որպեսի արդյունքներ չգան։ Սա խոհարարական գաղտնիքներից մեկն է, որպեսի սոխը կտրելուց չլացեն գրողովը ջան։ Էդ ի՞նչ է գաղտնիք է իր ասում։ Խոհարարական։ Հա, վերանը բաց ենք սոխը կտրտում։ Սոխի վերանը բաց ենք կտրտում, հա, վերանը բաց են, հա, կտրտում։ Մեր վերանը բաց։ Մեր վերանը, այդ շայքն է երևի սորած, այդ բոլոր գաղտնիքն է տեսնել, չէ՞, որ ամուսինը ավարտած է։ Չէ, սեփական փորձից գիտեմ։ Օհա։ Իսկ զգում ես սեփական փորձից, որ ստեղ բան եմ վառել ու կթալները կտականում վառվում, հա։ Մի բան զգում ես։ Կարին, ասեցի ինչ։ Այսի սրա մեջ միսը անեն։ Այո, սրա մեջ միսը կդնենք, բայց այդ միսը մի քիչ եւ պետք է կտրտվի։ Կտրտեք։ Չէ, սրա մեջ հիմա սոխարածն ենք անում։ Սրա մեջ սոխարած։ Հա։ Օքեյ։ Բայց մեր ալիվոյլը մնաց ընդդեմ, դեսա գնա։ Ալիվոյլը գնամ Գոհարին ասեմ, տեսնեմ ալիվոյլը։ Գազի կող գնա, գազի կող։ Ես ամեն ինչ կբերեմ, դու կտրտի։ Հա, ես կտրտում եմ։ Մեկ ջաշին գտալ, երկու ջաշին գտալ։ Լեցու ես աչկաչախով եմ անում։ Նորմալ կին ես փաստը։ Այո, ես երբեք չափսերով չեմ անում։ Շատ նորմալ է սուրը։ Լավ է։ Մի քիչ։ Ասքանը լավ է, մի քիչ էլ։ Всё, ինո։ Ասեցի վсё։ Կարին, քանի հատ սոխ ես դնում ես 20 հատ։ Չէ, մենք քանի որ այսօր որոշել ենք ոչ շատ մեծ փորձեր անել, ոչ էստեմ ընտանիքի անդամների եւ քո ընտանիքի անդամների, սո մենք այսօր մի սոխով կբավարարենք։ Ահա, բավարարում ենք մի սոխով։ Բայց ես խառնելուց այնքան լավ եմ։ Խառնելուց 5 ա եղել։ Խառնելուց 50-ը, ուրախ։ 50-ը թելել եմ։ 50-ը մանդեր։ Այո, սունկներ։ Դստի հոգիս, դստի։ Այո, դստի չհոգնես, չհոգնես։ Սեվանը ցածրա, սա մեր խոհարարական սեվանը, չի սա մեր սպեսի դեկորատիվ սեղաններից մեկն է, շայնի պատրաստած։ Լավ ներկայացնված կնես։ Այո։ Իմիջայլոց է Ստեղյանը Sisters Place-ա, քույրերի անկյուն, անկյուն է։ Այո, սպես կոչված։ Այո։ Որովհետև մենք ունենք միայն 4 աղջիկ, քույրիկներ։ Դրա համար մեր աշխարհի փոքր անկյունը կոչում է Sisters Place։ Իդես ինչ լավ կվարես դու, հեքիաթն է կանչում։ Ես կարող եմ պատմած հեքիաթից երեխեքը չքնեն, ցավը տանեն։ Ճիշտ ասում, մերով ուժս հեքիաթներ ա պատմում։ Չէ, տխուր կարող ա լինեն, կամ շատ ուրախ լինեն, ու այդ երեխաները կամ շատ տխեն, կամ շատ ուրախանան։ Իսկ քնելուց առաջ ուժեղ էմոցիաներ պետքի, չէ՞։ Օ, նա նաև հոգեբան է։ Կարծում եմ դու հոգեբան դարած կլես 5-րդ երեխայից հետո։ Չէ, ես արդեն ոչ թե հոգեբան, այլ հոգեկա։ Կատակ եմ անում։ Վայ հեղինե։ Մենք հեղինեիդ որ ծանոթացանք, հեղինեն ընդհանրը 2 երեխա ունի։ 2 տարեկան։ Հա։ Չէ, 2 երեխա ունի։ Ինքան կոլոտ եմ ես գարի։ Հետո, հետո որոշեց, որ ինքը պետք է գա ինձ հասնի ու անցնի, կամ հասա ու անցա հեղինեն։ Եթե ուզում եմ հետաքրքիր է այդ ոնց ենք որոշել։ Այդպես մենք որոշեցինք ավել երեխաներ ունենալ, որտեղ մրցույթ էր։ Այո։ Մրցույթ էինք կազմակերպել։ Լավ։ Okay, այդ պատմություն գաղտնիքը իմացաք մեր 5 երեխա ունենալու։
Հիմա լավա, որ պարտվածի դերում ես լավ ես ընդունում։ Ես պարտված չեմ ազգում ես։ Բաս մեր ես հոհեսո վեցերը խայմ ունեն ալում ձեզ, ալելու։ Կանջան, ես լավ կարմրացնում ենք սոխը։ Ինքը պետ չի կարմրի շատ, չէ։ Ինքը պետք չի, այսինքն անձնական դեմքով ենք դիմում սոխին, որովհետև սոխը լացացնող է, էմոցիաները ձեզ մոտ առաջացնում, դրա համար համարյա մարդը։ Մենք միսը պետքա դնենք երևի, չէ՞ նախորդ։ Միսը ինչ եմ անում, այսինքն դնենք ստեղ տապակվի միսը։ Լավ, բայց միսը ես չափսերը պետք նայեմ։ Լավ, առաջ սա հիմա կանենք, հետո միսը արագ-արագ կանենք, թե ոնց կասես շեֆ։ Դայնիս կարմրում ա, սուլացնեմ, հա երևի։ Չաչու դրատա, հա։ Այսենց գնամ սունկի գործը։ Սունկի գործը արա, ես սունկի գործ անեմ։ Այո։ Այսենց որ նստեմ այս կողմի վրա, ոչ մեկին երևի չի մանը։ Կարա, այնտենց մանր կտրտում ես, հա սունկը։ Միսը, հա, սունկը եմ տես, ես սունկը։ Ո, նա մուշը միատ պահեմ մոտս, որ տեսնեմ ինչ չապի։ Որտեղ ինքը փոքրանում ավելի էլի։ Հա, ես մտածում եմ, ինձ սենց նենց ես կտրտում, որ իր սունկի ձևը երևա, չէ։ Նո, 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 նո։ Ես ես բիստրոգանովա եւ Լենը սովորել եմ ընկերուհու մամայից, որը ժամանակին աշխատում էր Սայատնովա ռեստորանի խոհարարել ինքը։ Սայատնովա Երևանում։ Երևանում, հա։ Ես ռեստորան կա Սայատնովա ժամանակին, Սայատ ներեգություն Սայատնովայի վրա Անի հյուրանոց կար, չէ՞, Անի, չէ՞, կարծեմ Անի։ Ես ոչ մի բանի անունով տեղով շատ մի խոսքով շատ այն ժամանակ ինքը եթե ռեստորանը խոհարարել։ Ուհ, գախիկները քեզ ասելա։ Ինձ ասելա, ես միչև հիմա եւ Ժուլենն է շատ պոպուլյար։ Ուհ։ Մեր ընտանիքի անդամների մեջ։ Ո՞տեղ է Ժուլենն ոտ բացես ուրեմն։ Եվ իմ բիստրոգանը։ Այո, դրա համար այսօրվա դրությամբ փոխանակ մենք պատրաստենք, եկենք մասնագետի մոտ, որ մեզ գախնիկներն ասի։ Դե այս գախնիկները միջևեր չեմ բացելու։ Հա միջևեր, ո՞ իսկական հայկական են բեյկերի բաներից էս։ Հա, այո։ Բաղադրատոմսի կեսը կտան, կեսը չէ։ Կեսը կտան, կեսը չեմ։ Իտի դասմին ինչի՞ մեր մոտ լավ չի ստացում։ Տնաշ են ներ, որտեղ լրիվ չեմ տվել ձեզ այդ բաղադրատոմսը։ Օքեյ, հիմա ինչի՞ չեն անել։ Սովորաբար բիֆստրոգանովը մատուցում են կարտոֆիլի հետ, ֆրենչ ֆրայս, ապակ։ Բայց քանի որ ֆրենչ ֆրայսը ինքը կոնտենտս Ամենակարևորը աշխարհի ամենահավոր, ամենապոպուլյար, ամենավնաս, ամենաժարիտ ուտելիքն է։ Սա մեր տանը մենք բիստրոգանովը եւ Ժուլենը ուտում ենք հլավի հետ։ Հլավի հետ, որովհետեւ երևի մի քիչ հաշկահայինք։ Այո, չի ուզում ասել, բայց մի քիչ յուղը պարտրանով։ Նո, ոչ չեմ ասում, բայց ուզում ասեմ հլավ, չայ, հլավ։ Ինչ կո կարելի է այն մարդի։ Փլավ ուտում են տաբեր վիճակներին։ Ահա։ Աչքիս մի օր գալու են փլավի դաս։ Դու լավ փլավ կսա։ Հա, ինձ լավն է շատ համով։ Ահա։ Կամաց-կամաց մեր իր ապագա ռեստորանի մենյուն մեծանում է։ Փլավը, բիֆստրոգանովը, Ժուլիենը, ուրիշ։ Ուրիշ ու վերջ, էտելուպերց։ Էտելուպերց։ Մնացածն են շահիկի վրա, մատանին դիզուր են տվել այդ մարդուն։ Ինչի՞ պետքա դու այդպես։ Հա։ Ճիշտ չեմ ասում։ Մենք հույս ունենք, որ շահիկի մատանի ստանալուց հետո մենք խոհանոցից դուրս կգանք, բայց հենց որ խոհանոցում ենք, դիպլոմ ունի մարդը։ Ինչ էլ պետք էր իրան։ Աճիկով է տալիս, որ մարդիկ իրա մատանին վերցնեն։ Շուրա է, շուրա։ Բայց դեի մատերին մեծ է իրա մատանին, դրա համար է աճիկով։ Համար է։ Գիտի որ չիննելու մեկա։ Սուս հա դու լրիվ մաշվում մտել ես, տնաշ է, մի քիչ հաց կեր, քեզ պետք է գաս մեր տուն տեղափոխվես մեր տուն։ Չեմ ուզում, ես ուզում եմ կամ քեզ հավասարվել, նախանձեցի։ Չէ, չէ, նախանձեցի։ Ուզում ես մենակ դու նիարել ես։ Չէ, բայց քեզ սնում դապես, ես սովոր չեմ տենց։ Հա, դու մոժոր սարքել ես ինձ համար։ Մոժոր սարքել եմ, սպասել եմ, չես եկել ուտես։ Բայց զանգեր, ես եկա ի։ Ասացի, գրեցի մոժոժը պատրաստ է, համեցեք։ Օժալուստը։ Երբ ես էլի սարքում, բան։ Երբ որ սեզոնը գա, ես շոքին ոչ մեկ մոժոր չի ուտում։ Ես ուտում եմ, ես խաշել եմ ուտում ես։ Խաշել, հո ես էս տարի խաշ չեմ տեր։ Մենք խաշ չենք տեր։ Խաշը մեր տանը։ Խաշը ձեր տանը, մոժոժն է մեր տանը։ Չէ, դու որ գազ մեր տուն խաշ ուտելու, մոժոժը հետդ կտերես։ Այդպես։ Այ որ իան նեղություն չտա գա հասնի մեր գյուղը։ Մեր թե փրկավա չունենք։ Մի փրկաշկա վրա դքսի։ Կոմոտ էպես, հա։ Իմոտ էպես, այ մոտ լրիվ տնական գեղարի։ Ոնց հարմար է այդ ռոպեին։
Եթե ճաշակով, հա, ինչքան որ դնես, դնես։ Եթե միսը յուղոտ է, դրանից քիչ կդնես, չէ՞ երևի յուղը։ Քանի որ միսը համարյա անյուղ է, մենք անում ենք իրան, աչկաչապով էլի, մի քիչ թեք է, հա, մեր ցավան։ Ուզում ես ուղը։ Հա, իրան մեր ուղը։ Այ, միսը տապակում ենք, սոխարակը սունկով ենք տապակում, չէ՞։ Սունկը առաջ է, սունկը պետք է հա, եթե ուտել սունկը ես քան դառնալու։ Ուտեք ասեք, բայց շատ է սոխը։ Հատուկ դելա սոխը։ Ասմա սոխը քիչ ենք դրել, մի քիչ ավելացնենք։ Ասմա չէ շատ չի երևալու մեծ փոքրը։ Ասենք շատ է, լավ սոխը տեղը տեղ։ Մի հատ է սոխի հետ կապած, մի հատ հետաքի բան պատմեմ։ Պատմա։ Ուրեմն ծանոթացել ենք նոր զույգի հետ, որ շատ հաճելի զույգեր են։ Բայց սոխ են ուտում։ Չէ, լսիքի որոշեցինք իրանց կանչել մեր տուն ընթրիքին։ Ես էլ զգուշացեցի ասել երեխեք ջան, ուրեմն հաց չեք ուտում, գալիս եք մեր տուն ընթրելու։ Ես էլ պատրաստել եմ լրիվ չեն։ Շային ջան, բկլիկությունս բռնել։ Ուրեմն պատրաստել եմ ժուլիեն, պատրաստել եմ հաճարոշ, ոչխարի լսող փլավ, լիքը սենց խոզի, տոտիկներ, մատիկներ, լիքը սենց սալատներով ամեն ինչով, բնականաբար ամեն ինչը պարկը տեղը տեղին, սոխարատով, սենց, ու եկել են իմ հյուրերը հարցրել են։ Համար տալիս եմ, ասեմ, փաշեք, ասեմ, ժիմներսի, թենքյու։ Ուտում ենք մի փոքր, ասեմ, դե լավ, սովար չեք, կերեք ես, ձեզ սպասեցի, որ հաշ չուտեք։ Ու ես տեղանին ունեի նաև բան, թունա սալատել ունեի։ Որի մեջ սող չկար։ Որի մեջ սող չկար։ Ես իմ հյուրերի ստիկինը, սկսեց ես թունա սալատում, ասում ենք շատ եմ սիրում, շատ համովա, շատ համովա։ Բայց հետո ընկերանը տենց սկիսած վրա, ու գնացին ասի շոյք, ասեցի քիչ ուտող են ես մեր հյուրերը, ես քան ուտելիք եմ սարքել, ամենաբան չմնաց։ Չէ, ինձ մա տատիկին է, որ ուտելիք է սարքում, ուզում որ իր ուտելիքը վերջանա, հատկապես ուտի հյուրերի համար։ Մի խոսքով, մենք հետո զույգից շատ ընկերացանք, շատ մտերմացանք, եւ այդ ժամանակ հայտնաբերեցին, որ իրանք ընտանիք հանդեպ սող չեն ուտում։ Այն ճանկավո բարեկամ են եղել ձեզ։ Իսկ իմ ամեն ինչի մեջ սող կար այդ օրը։ Հիմա ես ինչ-որ ընդունում իրանք։ Իրանք ուրիշ ձևի վիտամիններ են ընդունում, ուրիշ կարգով են այդ վիտամինը ստանում։ Հիմա այդ էս։ Սո հնարավոր, հիմա եթե մարդիկ կան, որ սող չեն ուտում, իրանք կարող են առանց սոխարատի անել, բայց առանց սոխարատի ինչ է։ Առանց սոխարատի լավ չի լինի։ Հա, դե հիմա մարդիկ ջան, չան եք առանց սոխարատի։ Հա։ Փոխարարը ոնց ասում է, այդպես է պետք անել։ Օքեյ։ Okay, ես արդեն կարում փակել, վերանը, որ արդեն ինտինամիտ հետ ես միսը, հիմա սաղունցից բարձրնում եմ, արձրնում եմ, հա, հինգը ամենա բարձրնում։ Հողվելու ենք տեղերով, Sisters Place-ում, կարի, իսկ եթե խոհարարական շոու անես, մարդկանց սովորացնես, ոնց են պատրաստում ժուլիեն և բիֆստրոգանով, այն ինչ-որ դու գիտես։ Ձվածեղ էլ գիտեմ, պամիդորը։ Եվ ձվածեղ, այո, եվ ձվածեղ։ Շատ ես մանրացնում, Եղինին ջան, Եղինին ջան, շատ ես մանրացնում, մեսի արդեն… Իրա պերշայիք ինձ գողում ահա հետո։ Ես միշտ եմ ասել, միշտ եմ ասել։ Իմ Հեղինայի, Հեղինայի տեսակը, իսկական… Հանգիս… Հեղին ջան, դու իսկապես ներկայացնում ես մեր հայ կնոջ տեսակը։ Մի բաժակ բան վեսա ձեր գոնեք իրացքաց։ Մի շրասավիցա, սպարցմենք։ Մի շկարին ասա։ Մի ասա։ Ու գնա, դեկա, բան էին։ Որինակ ա բերում, հինգերորդն ա ուզում, հեղին ջան։ Հա։ Դու մեր տունը կռիվ ես։ Կռիվան, չէ։ Ոչ, երի իմ հավեսին ընկավ գնաց բանը, կորդոն դրան ավարտեց։ Ասաց լավա, խոշոր։ Ասում չածրեցիր բիֆ ստրոգանովս։ Սունկը ման է, ես կտրել։ Ես հատուկ ձև ունեմ կտրելու։ Ո, բաժան ուստա ձեզ, ձեր բանը հատուկ ձևերով, սիրում մնացելա, հինքա։ Սա գործը ես արեցի, մաշնումի։ Ես ա մաշնումի ձևը։ Մի հատ մոտիկ պահի, որ սովորեն ինչպես են սունկը կտրատում ճիշտ ձևով։ Այո, ճիշտ ձևով, մի հատ սենց ենք անում։ Ես հատ ես։ Ընտիր է։ Ընտիր և հավասար։ Ինչպես ասում են, ձելը մաս ձելը բայիսը։ Այո։ Դե
ինձ հա, ասար կնստես կկտրտես, հա Սոնկա։ Այո, ես անպայման իմ մոտ եւ Ժուլենը եւ Բիրստրոգնոֆը պիտի հավասար լինի Սոնկա։ That cut OCD-ի։ Եթե մարդ ընդամենը երկու բան ա բան։ Ուզում ա տեղը։ Այո։ My god։ Կարեն Եվի միակ մարդկանցից է, որ նորմալ հումոր է հասկանում, դրա համար ինչ ուզում իրար ասում ենք։ Ինձ ասում, ոխ քոնց եմ զզվում քեզանից, այնքան որթեր կա մեջդ, ասում որ ինչ ուտում ես, չես չաղանում։ Այո։ Ես շատ լավ եմ զգում, շատ լավ ժպտում եմ, երբ որ ինքը տենց կոմպլիմենտ է ինձ անում։ Ճանջերն էլ հավաքվել են, աչքիս լավ ախորժ եմ չաղանում։ Դու նիհարել ես, սուս, գնամ ես, կուզես ճանչ քշողը ես լինեմ։ Ես ինչ էլ եկել են հոտի վրա։ Անդրադ է քրակից է չեն վախեն։ Քրակից է չեն վախեն։ Աներ էս ճանջ, որ ասում են ձեր մոտի ճանջերի մասին, գլենդելի ճանջերի մասին։ Կարին էսի բարձի վրա է, չէ՞, ամենա։ Հա, ամենա բարձի վրա է։ Խորոշո։ Լավ եմ խառը, իսկ խառնը լավ է։ Հա, հա, սպասեցի։ Պակը տալու սենց նայ։ Իրան այդքան մա մի խառնի։ Չխառնու՞մ, չէ։ Չխառնու։ Իսկ միսը վերանը բացեմ, մի բան անեմ մսի հետ քո կարծիքով։ Մի խառնի իրան, այ միսը կարաս մի հատ խառնես։ Հիմա ես ծուխը պահեմ ճանջին։ Էս բանը պետք է գնա, էս ամբողջ ջուրը պետք է գնա տապակվի, հա միսը։ Հա։ Պետք է ցենց ինքը ժարի դնի տապակվի, ցենց։ Հա, բայց այ ջուրը քամվի։ Ջուրը քամվի։ Դեռ վերանը բացեմ, արդեն ջուրը քամվի։ Հա, արդեն կարելի է ջուր։ Մենք աղբի վար Ավիվար ունեք կներեք։ Հա։ Նրանք ունեն ընդհանրապես աղ եւ վիվար։ Հա։ Ամենուկներից։ Այդ գնաշարին ասա թող իր համեմունքներից դարակը քիչ։ Օկեյ, օկեյ։ Իր համեմունքներին իմ դեր դրանք չեմ օգտագործում։ Բացի աղից վիվարից ուրիշ ոչ մի համեմունք չի օգտվում։ Այո, ուտելիքը։ Այո։ Տարբեր համեմունքները փչացնում են։ Ես չեմ սիրում շատ համեմունքներ ուտելիքներին։ Իմ ուտելիքը հաստատ չի ուտի ինքը։ Հա։ Ահա վիվարը գոհար բերեց։ Ուշադիր լսում են ամեն ինչ ենք մենք ուզում։ Ունեն աղ եւ բիբար։ Պապե։ Ես ծերք չեմ տա, ինչքան որ պետքա դուք։ Դրա վերանը ուր է։ Դրա վերանը հեսա։ Անկա ջան, լավ աստեղ տղես։ Այո։ Ուր այգի եկած լինի։ Արոնք նկարել ես ամեն ինչ։ Սիստեր Սպեյսի։ Սպայդեր ուրա։ Ես ինչ մեծ սարդ է կարի։ Այստեղ ոնց անտարում լինես, ամեն ինչ կա։ Ես է կարող է եղնիկ վազի ես ասում։ Okay, մենք հիմա։ And I see a spider crawling. Okay, կարևոր պահա, ժողովուրդ։ Դա պասը։ Քանից կբերես։ Այդ քթալիս է գոհարին։ Մի հատ ճաշի քթալա ուզում խոհարարը։ Okay, թթվասերին ալյուր ես խառնում, էլի աչքա չափով, պնդոտ բան ստացվում։ Այո, որպեսզի երբ որ լցնենք մենք բիստրոգանոֆի վրա, ինքը պնդացնի ու ջերմ։ Թանդրան ավանդ, հա։ Այո։ Okay. Whip cream-ը։ Whip cream-ը սերուցք ենք լցնում, ամենայուղոտ սերուցքն եմ վերցել, որ պակաս չին։ Հա, հա դու լցրա։ Արքա ջան, Բաշունի կուրա։ Ինձ կարծես փոստերից շատ ցանր է։ Ցանր է։ Ա ոչ։ Whipping cream-ն է, հա, heavy-ն է։ Heavy cream-ն է։ Դու ո՞ն ես վերցնում։ Ես արդեն։ Կարենք այդ դեպքում ալյուրը մի քիչ-քիչ անենք, բայց ոչինչ։ Ուզես ջուր դնենք։ Հետ է ռեստորանում ջուր չեն դնում, մենք ջուրով չենք անում, ուշնի։ Կաթ դնում ենք։ Կաթ չենք դնում։ Հիմա տեսնենք ինչ հասկանում։ Չէ, լավ։ Հա, լավ, ասկեն բանը բերանի մասն էր յուղը հավաքել, սերը կապել էր։ Ռաժան է, էլի, գյուղի։ Հա, այդ Ռաժանից ինքոն կերակ Երևանում, Հայաստանում, ասի Երևանում։ Երևանում չկա, դա գյուղը ամենահամովը։ Մենք Սևանում կերանք, Երևանում կերանք, բայց ամենահամովը Ղարաբաղում էլ կերանք Ռաժանը։ Ահա։ Բայց ամենահամով Ռաժանը Վարդենիսի Ռաժանն էր։ Հա, այդքան լավ տեղը ուր գնացել ես Ռաժանից։ Հա, ամեն Ռաժանը։ Գյուղի հաց կերար։ Գյուղի հացել կերանք, լավաշել կերանք։ Լավաշել կերանք։ Հետ կդ չի մնացի, ով կասի այդ քանրաժանը հաց է սկերել։ Ոչ խարի միսել կերան, խոզի միսը լրիվ շատ համեղ։ Հա, խոզի միսը շատ լավն է։ Ամեն ինչն համեղ է, իսկապես, առանց սանի։
Այն ծիրան կար։ Ծիրան էլ շատ կար, թութ կար, ինքան թութ կերանք, ես 26 տարի է թութ չէի կերել, այստեղ 26 տարի կա այստեղ թութ։ Ես չեմ հանդիպել եւ կար այնպես չորած։ Երազանքը կատարվեց, 26 տարի հետո Կարինեն գնաց Հայաստան ու թութը կերավ։ Այո։ Ինձ պետք է զենք անեմ։ Զենք անեմ, չէ։ Ասա, պետք է։ Հիմա ես էլ բացեմ։ Ասունքն ու սոխը մի քիչ իրար հետ էփվում են, մսի ջուրը գնում է, բայց չի տապակվում։ Հա։ Ու մնացածը ասա դու։ Հիմա արդեն կարանք խառնենք իրար։ Այդ դրան, հա։ Այո, այդ դրան։ Հիմա դուշոր են, միացեն։ Սիրյանի շուրջ կան, դինե։ Վախենում եմ լավ շուրջ չգա, քառակուսիա կարող է։ Միացենց անեմ, հետո որ հանկարծ այս կողմ են կողմ չթափեմ ամբողջ այս աշխատանքը տիտանական ջուր է դրա։ Այս իրար ենք խառնում, այդ էլ քրեմն էլ լցնելու ես աղով։ Աղովի բառը չարես։ Չի մարես, չէ, չեմ արել դա, վերջում։ Հա։ Կարո՞ղ եմ արել, պլաստոն ունի, հաստ-հաստ, բայց կտրտած, այդ դրանով եմ անում, որտեղ ինքսին շատ բարակ է, էլի։ Այս միսն է բարակ։ Հա։ Հայսիացի կտրտած բանը ֆիլե անենք, որ շուտ է։ Դե այդ ես ասում եմ, դրանք եմ արում, ինքը սովորաբար սա մեջ փապկամիսը տարի։ Հա, փապկամիսը շատ խոհարարն են հիմնականում անում, այսինքն բարակ երկար միսը։ Ես այդպես չեմ անում, քանի որ ես ինչ գործուն է շատ խոհարարների։ Հա, մենք տնավարի, հանգիստ, հեշտ խաղակ անում ենք։ Այո, խաղակ։ Տանտիկիների գործը, տանտիկիների գործը հեշտացնելու համար, որպեսզի մեկը չդնենք ժամերով բարա, երկար կտրատենք, իրան ուղակի կտրատում ենք ոնց որ մեզ հարմար է, ոչ մեծ կտորներով։ Նույնը սունկը տապակում ենք, սպասում ենք այս ջուրը մի քիչ դուրս գա վերի։ Բարձի վրա է, չէ՞, որ սա։ Հա, ինքը բարձի վրա է, այո։ Սերովա, իրա հետ է մեջքած, բակարան։ Հիմա մի ուրիշ ձև արել։ Ճան ջան, ես դու աչքիս վիդեո ես։ Օքեյ, ես արդեն ճանաչում եմ, այս մարդը ահա որ մարդ է։ Ինձ բաներ անկարում ու առանց ինձ ասելու բաց է թողում համացանց։ Ու համացանցը գրում։ Իսկապես ճիշտ է։ Ճիշտ է, այո։ Վայ, վայ, վայ։ Օքեյ, մենք հիմա կարող ենք այս ամենակարևոր մասերից մեկն է Ժուլիենի, հա մենք աղը անենք սկզբից, աղը։ Դուք աղը արեք, ես կնայեմ։ Ես քանի որ ինքս աղ շատ եմ սիրում, իմ բոլոր ճաշերի մեջ աղը պակաս եմ անում։ Մի կողմից այնքանով արա, որ իմ երեխեքը տենց էլ սովորեմ ալանի ուտելը, որը ըստ ժամանակակից մասնագետների կարծիքի շատ օգտակար է։ Աղը անալի ուտելը։ Ասում են աղը պետք է։ Իրանք այսօր մի բանը պետք է վարեն։ Աղի մասնագետներ, խնդրում ենք կողնորոշվեք, աղ ուտենք, թե չի։ Ուրեմն Ժուլիենի մեջ գնում է, է բիստրո գնացին, այնքան Ժուլիեն Ժուլիեն ասեց։ Իրանը կամ Ժուլիենա կամ բիստրո։ Գնալեք, մի հատ խնդրենք։ Տրամաբանական մոտեցում աղի հետ կապված։ Աղ եթե վատ բան ուներ, ո՞նց են դնում մսի մեջ, երկա տարիներ մնում է։ Որ պահի աղը դրա։ Ամենից չափի մեջ։ Աղը լավ է, սոխը լավ չի։ Սոխը ո՞նց Սոխը ո՞նց կարա բաթլնի։ Իրար կոմպլիմենտ են անում աղն ու սոխը։ Նո, 100% չեմ ուտելու, մեջ սոխ կա, ցավ։ Դե դավա, ես շատ կուտեմ։ Մենք կան, մենք կուտենք։ Տնից մեկն է ուտում, Կարին ջան, ես այդ մեկն եմ այսօր։ Ուտողն եմ։ Հիմա էփում ես, մինչև մի քիչ էլ թանձրանա ու պատրաստ է։ Այո, всё, մենք արդեն համարյա պատրաստ ենք։ Աղի համը կարող եմ ճաշակել։ Կարող ես։ Մեծ կտոր եկավ։ Ոչինչ, մի ափսոսակի։ Չեմ ափսոսում, ուղղակի։ Դրա համար էս ես մի կար ես էլի, որ ես իմ ձեզ համարում։ Ահ, չես գցել, տնաշ են։ Դե մի կաթիլ աղջկա, լցրա։ Սվեց քննադատությունները։ Աղջ, աղջուն է։ Մի հատ ուրիշ աղ վեր ես։ Վերսո աղը վեր։ Էսրանով ուզենամ ձեզ 10 ժամ։ Է, իսկ եթե Ո՞ս է լավ աղջ։ Չի բաց։ Միս ինքը վարդագույն աղը։ Օկեյ, խնդրենք վարդագույն աղը բերեք։ Ալանի է, հետո գողոքելու են ժողովուրդը։ Դե ով ուզում է աղը լցնի։ Նո, աղը պիտի ուտվի մեջը էսա։ Լավ, տակ, տակ, տակ աղ եմ բերել։ Տակ, տակ աղ եմ բերել։ Իրանց մոտ աղը տակացնող է։ Էքում են նոր են բերել։ Այս վարդագույն աղը ես սիրում եմ։ Այն կարելի է տակցնել։ Ես կախ նկարի, ուզես։
Լավ է։ Մի պիտիկ։ Լավ, մի պիտիկն իրան ուտելուց կավելացեն, ես շորշա։ Շահիկ, մի ոպե, դու աղի հետ ոնց ես, սիրում ես աղի ալանի։ Մի հատ խնդրում եմ, որ կնոջ արած աղի աղմությունը ճաշակես։ Մի բանով վերցնի։ Մի բանով որ ավարտել է ուղակի ինստիտուտը, ասել են մատով չուտեք։ Ասա որ աղա ուզում։ Աղա ուզում։ Ինչքան։ Իսկապես աղա ուզում, հա։ Լավ, նարոտ տրեպու է։ Շատ եմ քիչ։ Շատ չէ, լծրա։ Լավ, լավ ես։ Աղի եղավ, իրանք են մեղավոր։ Ես նիվինավատ էի։ Ժողովուրդը չի տեսնելու աղի ալանի, ուտելու ենք ասել ենք, վայ, այսինչ ընտիրա, ընտիրա, հեչ ալանի չի, հեչ աղի չի։ Ես մեկ-մեկ ընթացքում պետք խառնվի, քանի որ ալյուր կա մեջը, որ ինքը շատ չպնդանա։ Օ, հա։ Մի քիչ հեղուկոտ լինի։ Այո, ինքը պեչի շատ պնդանա եւ պեչի շատ օրինակ էսի դեռ ջրի կա հիմա։ Բայց որ խառնում ենք ընթացքում։ Մեր նման ջրի կա։ Այսինքն Ինքնը պակասը չի, ուղղակի շատ լուրջ է բանանում, որ ինքը կամերայի առաջ է։ Դուք եք ուզում website ունենալ tutis.com։ Այս էս website։ Okay, կմտածենք։ Լավ, չասեցի դեմիս website.com-ը այդ որն է։ Չէ։ Չասեցի։ Շայնը շատ հետաքրքիր մտքեր ունեք մեկ արտահայտում։ Ու բարձր արտահայտում։ Եվ բարձր արտահայտում։ Ես շատ մարդիկ այդ մտքերը իրագործում են արագ կերպով։ Ո՞վ է հայ մարդիկ են երևի իրագործում։ Սպասում եմ, մարդիկ կան նստած սպասում են մի լավ գաղափար ուղակի ասես, որ իրանք արագ իրագործեն։ Հիմա մենք կարող ենք արդեն։ Հենց սոխի վրա եմ կենտրոնացած, ո՞նց կարա։ Ուզում ես ո՞նց կարա մարդ սոխ չուտի։ Քիչնում աշխատող մարդը։ Քիչնում աշխատող ինքը ընդամենը նկարահանում։ Չէ, չէ, ընդհանրապես եմ ասում։ Քիչնում ընդհանրը ակամայից ինքը ընդգրկվում է, անկախ ամեն ինչից, նկարող թե չնկարող։ Սխալվում եք։ Չէ, ինքը ակամայից, անակամայից ընդգրկվում է միայն քաղցրավենիքի պատրաստման։ Քաղցրավենիքը։ Հա։ Դե լավ է դեպքում։ Եվ ուտելու։ Հա։ Եթե դու քաղցրավենիքս էս սոխով բառով չի ուտի։ Սոխով ընդդեմ, չէ, չի ուտի։ Սոխը մեղրով։ Ուրի օֆավոր։ Ես քո հետ եմ հարցում Արամ ջան։ Չէ, ես մի հատ հաճախորդ ունեմ, որ ինքը այտենց կոմբինացիայով լավ է ուտում։ Ինչը։ Կային է։ Սոխնու մեղրը։ Այն ամեն ինչը քառնի հետ մաստի վրա։ Մեծ հյուրեր եկին, տարիքով կիներ, այն որոնք շատ գեղեցիկ։ Շատ նկատի ունեցեք, որ կարող է այդ տարիքով կինը հիմա ձեզ նայումա ու լսում է, որ դու ինքը հայտ չի, բայց չի։ Բայց ես որպես բան չեմ ասում։ Նայ, նայ։ Մենք նախաճաշ էինք ուտում, այն հայկական նախաճաշը գիտես, հայկական, ամերիկյան, ռուսական ամբողջ այդ նախաճաշային։ Կարգին տեղը-տեղում ճաշա։ Ուրեմն հացի վրա կսեց կարակը, վրեն կսեց ջեմը, հետո գնաց թվասերը վրից, հետո գնաց մեղրը, գարչիցան, այդ ինչ բռնեց, գարչիցան, քաչապը, այն ինչ կար այդ օրը։ Չէ, հարցը այդ ձուն է դրեց վրեն, ձուն է դրեց վրեն։ Հարցը դա ամեն ինչի քսելը չի, հարցը իր դեմքի արտահայտությունները, որ հաճույքով գնան ինքը դա։ Ձուն է դրեց վրեն, սալմոնով մեղավորը դուք եք, օքեյ։ Դուք դրել եք նախաճաշի եք, ոնց որ մարդուն կանչել եք նախաճաշի, դրել եք ամեն ինչ, ինչ որ հայերը ուտում են նախաճաշին, ճաշին, ընթրիքին։ Ինքն է որպեսզի ձեզ չվիրավորի, ամեն ինչ քիչ-քիչ դրեք երերա։ Որ ձեզ ված չզգա։ Ասում ես ված ասես, ամենը կարի մեկ ասես, թե ձեզ որ ուտում են, ներսում սա խառնում, ինքը խառնած կերավ։ Լավ, ուրիշ բան չի ասել։ Վերջ, մեր բիստրո գնովը համով է, ժողովուրդ ջան։ Այո, շատ համով, արդեն տեսքից երևում է։ Եվ պատրաստ է արդեն։ Եվ պատրաստ է, առաջին օպերատորին նա լավ sense չի ելել։ Հա, մի հատ կարող ես մոտիկից նկարել, որ մարդիկ տեսնեն ինքը ոնց պիտի լինի։ Ինքը որ շատ ջրի կա։ Ոչ շատ թանձր է, նայեք, էս էս էսի վիճակը։ Կարին կանա չի մանեսի, չկա բրա էս էս շրատի չորդ, դիզանցենց մի կիչ տեսքը ախորժելի ես նարնա։ Ինքը սենց էլ այն զոնակ սենց ախորժելի է շատ իրա տեսքը, մի հատ հիմա որ սենց ապսի մեջ պլավը դնենք, էս էլ վրան դնենք։ Ես առաջին ու վերջին անգամ էս բիֆ ստրոգանովը կերել եմ Կարինենց տանը։ Եվ շատ սիրելա, տեսեք ինչ խանաթը Դու ես պատրաստել։ Չէ։ Ես ասել եմ պատրաստել, մատանին դրել ես, ինչ ասես, ես եմ պատրաստել, կհավատա։ Հա, դե ոչինչ, հիմա ոչինչ։ Հա, հիմա։
Օպերատոր ջան, ես հատուկ քեզ համար որ սա հասի փոխարեն։ Ամեն մարդու չեն տալիս։ Գտես բիստրո ուտես։ Բիստրոն բիստրոգանով է շատ համով։ Մեջը թաթ թաթի ուտի։ Օքեյ։ Դու մոտիկից նկարեցի։ Մոտիկից նկարել եք կներեք ներ բիստրոգանով։ Օքեյ։ Հեսա մենք վերջում մատուցելու ենք այսպես ապսիով, հեսա փլավը վերում են։ Լավի մարդը փլավը բերում է։ Նո, փլավը բերելու է հեղինեի շատ ուժեղ sense հետևորդներից, follower-ներից մեկը, որ այսօր իմացա, որ հեղինեն էստեղ այնքը եկավ, որ անձամ ծանոթանա հեղինեին։ Մերսի, մերսի։ Հա, ինքն էլ շատ լավ իմիջալոց խոհարար սիրող, խոհանոցը սիրող կին է։ Եվ մենք էլ որ իրանցն գնում ենք, դե չհեղինեն, ինքն էլ սիրուս է դիզայներ Ադուսևան, ասես։ Շնորհքով կին է։ Բաչի մենակ բիֆստրոգանով, մեկ էլ Ժուլիեն։ Ադը նմանալու բիֆստրոգանով Ժուլիեն։ Նո, շատ համով ձեռք ունի։ Մեկ էլ գրեչկով փլավ էս համով սարքում հնդկաձավ։ Դե դե շահենի սիրած փլավն է։ Մեջը կարակ բոլ փափուկան։ Վերջ մեկ ատ ենք լցնում, որ են նոր են գտում։ Ոհ, ոհ։ Մանկապարտեզ, որտեղ էին տալիս շաքարավազով, մի քիչ քաղցր գրեչկան ու կաթով։ Ես մանկապարտեզ չեմ գնացել։ Ահա։ Չգիտեմ։ Ոհ, զարգուցած մանկապարտեզ չես գնացել։ Ես տատիկ պապիկ ունեի, որ ինձ շատ երես էին տալիս։ Մանկապարտեզ երկու ամիս եմ գնացել, ընթացքում հայրը հոսել եմ ընդ էսովորել։ Ուրեմն որտեղ ես գնացել որ Մանկապարտեզ։ Հա, Երևան։ Չէ։ Ղափան։ Չէ։ Անի մենք փակագծերը չբացենք, էլի։ Եթե Ռուսաստանում եմ գնացել, ո՞նց եմ հայերեն խոսել սովորել։ Ուրեմն։ Եկեք գուշակեք, թե որտեղ ենա գնացել Մանկապարտեզ։ Օրվա հարցը։ Օքեյ, լավ, հետո կպատմես քո անցյալի մասին։ Մանկություն։ Օքեյ։ Չնայած եթե իմ Facebook-յան էջը եթե հետևիր, իրեն կհասկանա, որ դե համեզ չեմ հետևում։ Համեզ։ Նայեք, էս Գոհարը։ Էս Գոհարը, նայեք, որ ասում դիզայնով աղջիկա, տեսեք ինքը ոնց կարողանա։ Այո, մեր Գոհարը հենց այնպես չէ լցնում։ Գոհար ջան, արի մի հատ քեզ էլ։ Բայց արի հերևա։ Արդեն ներկայացի լա, պատմել ա շնորհքով, շուքով, էփոխ, թափոխ։ Եվ հրաշալի մարդ իրապեսակի մեջ։ Անցի կաբինետ։ Արի Գոհար։ Ամաչումը։ Գոհար կա։ Այն կողմից է Գոհարի մուտքը։ Խցում եմ Գոհարի մուտքը։ Էս էլ մեր Գոհարնա, որը։ Արի Գոհար։ Ամեն ինչ դիզայնով է անում Գոհարը։ Նապտես քունի։ Մենք էլ կարող ենք արդեն անջատել։ Կարող ենք անջատել ու շատ մենք սիրում ենք ոնց որ պատարակավով կամ գթալով ես ուտենք, չէ՞։ Բարելա ձեռը ոչ էս լավ աշխատի դեռնես։ Լավ աշխով։ Նայես մարդ է, նայես Գոհար ջան, ընտիր փլավը, փլավը Գոհարն է պատրաստել։ Կարինեն մի հատ մատը մատին չտա։ Խալվում է, փլավը ես եմ պատրաստել։ Գոհարը հետևելա, որ ինքը պատրաստվի։ Գոհարը փլավի հետևողը Գոհարն է եղել, պատրաստողը Կարինեն, ուտողը էս աղջիկը։ Մի ուտում ա հրեն էլ չի երևում, ժողովը ջան, that's not fair։ Ամեն նայ, գիտեք ինչքան ա ուտում։ Շատ եք։ Ապրես Գոհար ջան։ Հələ բռնա։ Էսի հատուցի, սա կերեմ դեկորեյշնի համար։ Օ դեկորեյշնի համար։ Մենք բիստրոգնի համար է դեկորեյշնը չենք ուզում։ Արամ, բայց գիտես։ Գոնե խաղողի տերը։ Ուզում եմ մի հատ սիրուն նկար նկարես, հետո մքանդենք էս կլորին։ Չէ, Արամ։ Եգուր, Եգուր։ Եգուր հոս։ Լավ, մի հատ կոֆի։ Շահիկը նայեք կոֆից ինչ ա դրել, սարքեր, մի հատ էս էլ դնենք։ Էս էլ մեր շեֆ խոհարար Շահեն Վարդանն է պատրաստել։ Հա, մի քիչ թափթփված, բայց ոչինչ։ Թափթփված ամենագեղրը, մի հատ շտեղը նայեք դիզայնի, խաղողի տերև։ Դա իմ ապսեի խալն է։ Օ, ապսեի խալն է։ Շահիկ, սրամեջի չես դրեն, ընտիր հոտ ա գալիս էս։ Հա, ոմերա։ Էս կանաչ։ Էսի բեյբի բրոկոլին, պոպոկո։ Հելա, մենք ուտում ենք հիմա, այլ արդեն մենք Երևանի բան չունենք։ Հիմա կարևորը ուտելն է։ Ան ընտիրա։ Աղը։ Մի քիչ աղի է։ Աղը չի, շատ լավ է։ Մի քիչ աղի է։ Իրաց մեր։ Դու ես աղի ուտողը։ Ու ես քո համար աղի է։ Ընտիրա։ Ո՞նն է։ Օ, ասում ա բանը, բիստրոգանովը աղի է։ Իբր որ աղը մենք ավելացրեցինք, ինչ որ մի բան մեր վրա է ուզում։ Արի փորձի, Շահեն Վարդան։ Փորձենք։ Ընտիրա։ Բրինձի հետ մանավան շատ լավ է։ Դժգոհ ես։ Ես չէ, կարևորը դու գոհն ես։ Ես գոհ եմ, ես հսը նստել եմ, ես ամբողջը ուտեմ։ Դու էլ տենաս էլի զարմանաս, այսքան որ ուտում ա բաբուրը։ Որտեղ ա գնում, որտերն են ուտում, որ ասում չեք հավատում։ Չան ջան, կնոջդ պատարակաղով խնդրում եմ համեմեք։ Համտեսեք ավելի ճիշտ, ոչ թե համեմեք։ Ձեր հեղինակավոր շեֆի կարծիքը ասեք։
Միջալի շեֆը այստեղ անգլերեն բան խոհարարին շեֆ են ասում։ Ասեմ շեֆ։ Հա, չիմացան որ շեֆ է, էլի։ Չմտածեք շեֆը։ Եվ ուրեմն։ Շատ լավ։ Լավ, որ նարոդը ասում է լավ, ուրեմն լավ է։ Ուրախ եմ։ Մենք ենք ուրախ ու գոհնական, արմեհատ կրկենք քեզ։ Փափուկ-փափուկ։ Ապրես։ Էն արդեն գոհնական։ Մյուսը Ժուլենը սարկելու փաստորեն։ Օքեյ։ Հարց չկա։ Ժուլենը, բայց դու չես խառնվելու։ Սունկը որտե՞ղ լավ չես կտրտում։ Ես ընդհանրապես այսպես կողքից քեզ բան կոոքե շնչեմ։ Մենք ինձ իր հանդարտագրվես։ Չէ, Շան ջան, դա մերն է կներեք, բայց մեր Ժուլենը մեզ։ Ժուլենը։ Ժուլեն ջան, չես։ Լավ, ուրեմն եկեք Ժուլեն զարկում։ Փոսարը չգիտեմ, բայց կոմենտների բաժնում ուզում եմ գրեք Կարինեի պատրաստած Ժուլենը ուզում եք տեսնել, թե չեք ուզում։ Հետո էլ որ սա պատրաստեք բիֆ ստրոգանով, իշա կոլոտ եմ, չէ՞։ Ուզում եմ գրեք հավանեցիք էս բաղադրատ։ Բաղադրատոմս չի լինելու, բայց մեզ հայտիկնացս բաղադրատոմս պետք չի։ Տեսակ հավեսով տեղը տեղին աչքաչափով կարևոր քայլերին ճիշտ հետևեք, որ պատրաստեք, ասեք, հավանեցաք թե։ Եվ ամենակարևոր, ինչ որ պատրաստում եք, աղջիկներ, սիրով պատրաստեք։ Այդ դեպքում շատ համով ա լինում։ Հաճույքին կանայք տատիկները չպատրաստեն, աղջիկները։ Ես աղջիկներ ասելով նկատել եմ եւ կանանց, եւ տատիկներին, եւ ջայլ աղջիկներին։ Իս տղաները։ Տղաները ես դերի մեջ չեն մտնում։ Ես գալիս եմ։ Ես գալիս եմ իմ խորհրդավոր մատանիով։ Դու մատանի դրես ու ոչ ոք չես անում։ Դուք որտեն խոսում եք, ես ավելի հավեսով արագ-արագ հանդակարակ դու փատալի, ու փատալի ժողովուրդը։ Չի սպասում, որ մենք էլ միանանք ու միասին սեղան դնենք ներսում։ Հիմա ձեր հետ էլ կուտեմ, հիմա էլ հանգիստ կանի։ Օ, մի հատ հիմա է ատում, մի հատ էլ հետո պետք է ուտի ժողովուրդ ջան, որ ասում եմ ճիշտ ասում։ Ուրիշներն են ուտում իրա կերածը, չեք հավատում։ Բայց հացի վրա եմ։ Շատ լավ է։ Ապրեշտայ ջան, ես տերը բենքան հարմար ու տերը լավ հարմար է։ Լավ է, ժողովուրդ։ Սիրոմ։ Լավ անցավ մեր ախոր ծնունդը։ Ի՞նչ ծնուն։ Արամիջ, գոհես մեր այսօրվա նկարայանումից։ Գոհես։ Բայց որ տորտը թխենք սրա փոխարեն ավելի լավ։ Տորտը շահեն է կթխի, իրամտ այնքան լավ այգլերն է։ Տորտ կան, դե սեղանին տեսել եմ։ Չէ, չէ, Շահիկի հետ էլ եմ ուզում մի բան կան, մի անգամ ասեց իր համով, ինչ քասադիա է սարքում։ Օ, այդ քասադիան, դա կարող է իսել այդ գաղտնիքը։ Սիմը չէ քասադիա, այո։ Այո։ Մի օր կարող ենք համենալ քասադիա պատրաստելու։ Անպայման, անպայման։ Այո, Շահիկ Վարդանը ցույց տա իր գաղտնի քասադիա։ Գաղտնի։ Բայց ինքը գաղտնիները միջևեր չի բացել։ Բայց մեր դաշտում պետք է նկարենք, չէ՞։ Մեր դաշտում։ Որ դաշտում։ Նո, իրանց գաղտնիկներ իրանց դաշտում թող բացեն, մեր գաղտնիկներն էլ մեր դաշտում կբացեն։ Պայմանավորվեցինք։ Պայմանավորվեցինք։ Քյասադիա։ Գո շնորհակալ եմ։ Օջախները չեն։ Ձերքերը դուք էլ մեր օջախից միշտ անպակաս։ Ձերքերը դալար ջան։ Դալար մնան չչորնան։ Պարավի ձերքեր չլան։ Ջան։ Ո՞նց մեծանում եք, ասա։ Ոչ, չենք մեծանում։ Չէ, ասմա դդումն է մեծանում, մարդը ծնված օրվանից արագորեն ծերանում է։ Փաստորեն ասում մեծանում, ոնց որ դդում եմ իքը, հետենց եմ ասում։ Կարևորը համով մենք դժվժիկ եք սարքել, դժվժիկ ուզեք սարքել։ Դժվժիկ ուզեք սարքել։ Դժվժիկ դուք համ սարքել։ Ինչ ուզեք սարքել։ Մեծ հաճիկով դժվժիկ սարքել։ Չէ, հենց մյա Ժուլենը կսարքի։ Հետո կսարքի։ Ու վերջ։ Հետո կսարքին քյասադիան։ Քյասադիան կսարքի։ Ոնե իմ կսարքի։ Հաճարով լավ է չես գերի գարան մսով։ Հաճարով գարան մսով շատ կսիրեմ, ադեր, ադգե շատ կսիրեմ։ Որ քեզ խելոք պայս ինձ հիմա կարա։ Բրոկլիսու։ Նո, հիմա մութ ա, չէ, մենք ցերեն համար, մեր համար, չէ, ես ցես կուտեմ կշտանամ։ Հա կշտանաս։ Այդ մասին հաճոր դասին։ Հաստատ կշտանամ։ Հաստատ կշտանամ, ընդ դեսերտ եմ տեսել։ Սուրճ ենք խմելու, բայց ըն սուրճ խմելու տեղերի ընտրությունը այնքան մեծ է, որ եւ մի քանի օր իրար վրա պետք է գանք սուրճ խմենք։ Հələ Շահի ջան, մի հատ ծանոթացրու տեղանքին։ Ծանոթացնենք։ Պատրաստենք ռիշկի։ Միացնենք լույսերը, մոտորը եւ անցնենք առաջ։ Հերթով, եսիկ մեր ընտանեկան
սեղաննա որ պատրաստել եմ։ Ինքը վերև ամբողջությամբ բիտոնա։ Եսի թեյարանա, ավելի ճիշտ թեյարան, ոչ թե չայխանա, թեյարան։ Կոչվում է JJT Lounge։ Հորաքրոջս աղջիկնա նվիրել։ Ես սամավարը դրա համար իր պատվին Ժակլեն Ջան Թի Լանջ, JJT Lounge։ Ես անկյունը նվիրել եմ Ժակլենին։ Ես էլ մեր հեղին է, որ դույր է, դույր էր այսօր Sister's Place-ում։ Ես մի Sister's Place-ի խորհրդանիշն, առաջի արձաններից մեկը, որ ասենք, քույրիկ, այնտեղ ընտանեկան ինչ-որ մի հետաքրքիր դրվագ։ Արձան, ես էլ մեր երեխաների համար մաշմելով են սարքում, ստեսիրում, նստում են ծնունդներին, հավաքույտներին։ Ես անկյունն է, սիրում գեղեցիկ։ Ես մեր ջուդաներնա, որը խորհրդանշում է մեր հարգանքը տարբեր կուլտուրաների և իրանց կրոնների, ես իսկապես անկեղծ հարգում եմ քալչերները։ Ես էլ մեր առագինները, մեր հայաստանյան հիշողությունները։ Ես էլ որպես ձեռագիր հայ տեսակ որպես քարերի երկիր Հայաստանած և գրել եմ։ Ես էլ ծիծեռնատնու նուրը, որ իսկապես էլ արդեն կարիքեր չկա ասելու դա ինչ խորհրդանշում։ Դե մնացած էլ արդեն գեղեցիկ դիզայն, հոգու արտահայտում, իմ ներսում ինչ կա հանել եմ դուրս։ Այս իմ ամենասիրած տեղն է։ Իսկական կոշտում է։ Ես ինքը պրոջեկտն ա եղել։ Մեծ տեղը։ Հետո սիրում դարձել եմ զույգերի անկյուն։ Այսինքն մեկը ստեղանստում, մեկը դեղանստում և սուրճը զինում է և զինում է։ Ասում եմ ստեղ կարան 3 զույգով գան։ Այո, 3 զույգ։ 3 զույգ։ 3 զույգի տեղ ագերեսից, ու նստում է, ես էլ սա էլ են հին, համարը նույն տարիքի են արձանները, ես արձանները, համարը նույն տարիքի են։ Այսի հիշում եմ շատ ես։ Շատ հին են, հա, իրանք շատ հին են, շատ հին են իրանք, Coffee is a bill, ես էլ Portugal իսպանական ստայլ, նրանան նկատելի է, թե ինչքան եմ սիրում ես։ Որ նկատելի է, որ ստեղ շատ բան կա, ստեղ շատ բան կա նկատելի։ Մի անգամ նկարելու բան չի արա։ Սպասեն ջուր լսնեք, որ Շահիկ, ուր գնում ես, մի բան սարքած է այ աղքոր։ Ես միա ջուր լսնեմ, որ պուլպուլակը ստեսնեմ։ Ջուրը վերջացրա։ Եղանակները ենքան տաքը, ես էտ պուլպուլակը։ Ասի նայեմ հելը պուլպուլակը։ Ես շլանգը… Պուլպուլակ։ Ես էլ երեխաներին գրավող շատ հաճելի անկ եմ։ Կամուրջով, հիտով… Ես էլ… Ես սայնը նկարեցի ես իր ստեսպեսը սայնը։ Սիրուն նկարվում է, չէ։ Ես էլ բերթահունն է, լավ էտ է թումնը, Սիրուն լույսերը վարվում ունդեղել, թումնը այդ իրոչ։
տեսնեն մեր մեծ աշխարհի մեր անկյունը։ Հայրենիքից հեռու Միացյալ Նահանգներում։ Մեզ հույս ու հավատ է տալիս, այդ։ Հույս ունենք, արի, բերեք, արեք։ Արի, միակ հոտասպանին ունեմ էր դուսուս։ Հոտասպանին։ Համեցեք։ Եսի ենքան լավն է սեղանը, համարյան նաստու պայվիշի է, համարյան նաստու պայվիշի է, որ նորտարուց առատ ոնց են ասում ռոսները, նաստու պայվիշի մոյ ձեն ռազին է, դեկո ձեն ռազին իրա հերթին, բայց տեղ… After this one. After this one. Դու ինչ եք գարասկոպով, դու Բայ դեպքում թակավորի հետ։ Չէ, աղբետը, ես բենզիլ եմ, ես գորշն եմ, թակավորի հետ։ Թակավորի, թագուրիների հետ։ Դենա, ձեր գործերին հաջողություն, համեցեք, ես ձերն է, մեր բոլորի։ Առամ ինչպես կադրի ետևում, Ես մեր երկուսի բրդենները միասնենք իրար։ Միասնենք ոնցոր մի տեղ անենք առանքից կուստան։ Բայց միատ էլ վերգոնքը կտան ասա, դու երկու վերգոների առանքում ես նստած էլ։ Ույսերի առանքում եմ նստած, դա ինձ ոտոմատիկլի դարձնում։ Դե պայն երազանքը, կաշեք համեցիք համեցիք Համերգին։ Մեր ծանոթությունը, կարիներ, համերգուն է, մերը ձյան ստուդյան, չէ, վեր կեսից էլ եկաք համերգի, ինչ-որ չգիտեմ ինչ է երկում, շատ զգացմունքային երկ է երկում, կարիներ սենց կեսից եկանց են ժպտալով ու ամբողջ էտ ընթացքում դեմքիս նայում ժպտումա, ասում եմ, մտքում սեզում այդիկ ինջան, թողեք մի հատ կենտրոնանում զգացմունքներիս վրա երկ եմ երկում, հետո զանգեցիր։ Զանգեցիր իր հեղինի ջան։ Նո, մենք հետո չեմ զանգել։ Դու հիչ ես հիշում։ Օքեյ։ Հետո զանգել։ Մեզ իրա չծանոթացրեց, իրա ծնունդին։ Այո։ Հետո կարողացան դու ինձ զանգել։ Ես լավ հիշում եմ, դուք նստած էիք ես եկել էի ձեր համերգին։ Նո, դա որպես ես քեզ որպես բան էի զանգել։ Ծանոթացան, հա, ծանոթանալ ես ասում։ Նո, ես քեզ որպես բան էի զանգել, ֆանատկա էի զանգել ես։ Օ, մեր ստորագրեի քո ուսին։ Նո։ Տիշուրտի։ Մենք աչքերով սենց նայում էր ժպտալում։ Բայ անձնավոպես սենց ծանոթանալ լավ հիշմ եմ, սեղանի մոտ նստաց էիք, դու էիր առամներ, Հայկոն էր։ Հրաչի ծնունդ։ Այո։ Այո։ Հրաչն է գիտեր, որ ես քո ֆանատկան եմ, տեղ ծանոթացանք իրարը։ Չէ, լավ էլ կեպ արեցինք, պարեցինք, չէ, լավ ծնունդ է, բայց չեմ հիշում, որը տեղ ենք ծանոթացել։ Ես լավ հիշում եմ։ Հա։ Դե որ ասնեն պարավում ես է։ Ես ուղա հենց էտ որն եք, ով ընդհանուր տարոթացել, Հրաչի ծնունդը։ Հրաչը եկել էր, Հրաչը կլիպ նկարեց մեզ, որ եկել էր, չէ, Հրաչի հետ էտ օրը չենք ծանոթացել։ Հրաչի Երևանից գիտենք։ Մենք։ Օ, դուք։ Հա, մենք ձեր հետ։ Դե էտ ասում, բայց ես չեմ հիշում, որ էտ օրն ենք ծանոթացել։ Դե կարևորը տարոթացողն եմ հիշում։ Ստարս նի ռադեստ, ա բալշայա գադեստ։ Ամո, նե էտ ասմա, ստարս նի ռադեստ, ա մոլոդես գադեստ։ Մոլոդես գադեստ, իսկականից։ Բնականը ամենա ճիշտն է, եթե մի բան դու չես ասում, կամերա է լինելու ու դու էտ չես ասելու, ուրեմն քո արածը շատ կեղծ է լինելու, մարդուս դուրնով չի գալու են, ինչ-որ դու խոսում ես, ոմա պետք հիմա կողքի վրա դնենք կարդան կամ նախորոք պատրաստվես նոր ինչ-որ բան ասես անես։ Դե նայ ասում ես կես, ընդհանպես, սեղանի ոտրված է, հավը կեն ժամից հետո ինքը շատ է հոգնում, եթե չեն գտնում իրան։ Անցանք առաջ։ Անցանք հավին։ Այդ կենացը, դու վրացու կենացը ասեցի, Արամ ջան, քո կենացը, որ դիմանում ես մեր ձեռը։ Եվ իհարկե, Կարինեի գլխավորությամբ, Շահիկի շեֆությամբ։ Այո։ Այո։ Գնացի։ Վրացում ես թագուհի եմ չեք հավատում։ Թագուհի Կարինեն։ Ոչ, սեսով։ Այո։
Զատո գիտեմ դա հերին է։ Զատո գիտեմ թագուն հարիվ սկսեցի հետը ծագուսի։ Թակավոր դարա Շայք ջան։ Օտոմատիկլի դարձար թակավոր։ Օտոմատիկլի։ Ռեյտինգըս բարձրացավ։ Ռեյտինգը դայո։ Ես զուգն լավ օգնում, ասեմ քեզ հիմա լաս, արագացու։ Ինչ լավն սրա հետ գիտես ինչ լավ գտվել։ Կարտոշկա, կարտոշկեն այն օրը կերել ենք։ Է, լավ բան չարեցիք։ Լսի։ Կարտոշկա է սարքը։ Ասեմ մի հատ մնաց։ Ես էլենք համեմունքներ եմ անել։ Ինչև գործը ես եմ անում։ Վերջում ինքը ասենք երկուած են դիզայնան, որտեղ ինքն է։ Այն մատանին մի հատ նայի, ուտես ինքը ինչ պետք է։ Հասկանալն է, բայց ամեն դեպքում սև գործը բայց ին վրա է, էլի ժողովուրդ ջան։ Շատ ցես բան է։ Խագուղուն չեն նայում, Շայք ջան։ Ասում եմ։ Այլես բորս ու ախորժալի։ Կարտոշկեն ինչ էիր արել, մի հատ նորից պատմի։ Անցել ենք թակավոր թագուն։ Մի հարձակվել ենք, հարձակվել ենք խիղճ զկանը, որ ճարումը ճարել հետ կփախնի օվկիանոս։ Հա կարտոշկի հետ սարքել էիր, հա? Կարտոշկեն ոնց էիր արել, չհասկացա։ Սովորաբար սոխոսը սիրուն Ջուլիան կտրտել է, դու համենից է սոխման։ Ամենահասարակ, ամենամոմով ձևը։ Վերջում, նայ, սոխը մի բառը, ասենք մեկ էլ բանը։ Կարաքն էր, կարաքը ասես գունդել եմ իմ հալվել արենց։ Հետո մեր սոխնա կանան սոխնա թարխուննա սամիտնա ռեհաննա մանդը կտտտելը մետեր վրիլ կարակ որ հալելա իրան տարելա սենց գետին ճոխի տեսարանա է տեսան ոնց է պատմում չի արդեն ախորժակը գրգռում ու չես պատկերացում որ ոնց են տեղավորվել այդ կարտոշկի գրկում այդ բաները կրբերը կանաչիները ոնց է գրկել կանաչիներին ոնց ու սիա զուկե համեմատությունները ճոխա է ոնց բռում ենք սիրո մասին ախոզում այո ինք շաբաթ 4 ժամ նո ինք շաբաթ չէր 19-ին գնացի 24-ին հետ եկա քար ես դու քար Շայք ջան որ այդքան ձգել ես դիմացել ես ու չես գնացել տոմս առնես գնաս բայց այդ ժամանակ արդեն ինչեր եմ արել պատրաստում էր թագուհուն դիմավորելու ասացություն էր տեսել Բացի գիտչնից ամեն ինչ արեմ։ Հա, խոհանոցը պետք է անեի, բայց ելի բակա արեցիր։ Իմ մեղավորությամբ չէ։ Իմացա։ Ովքեր որ պետք են գրկվել խոհանոցի հետ կապված հարցերին։ Բասի բերին արել։ Նա դու մեղավոր ես։ Դու ակտիվ գործունեությունը ծավալել ես, բայց Բայց Հայաստանում իսկապես շատ լավ է։ Ինչն է, լավ, խնդրեմ բացատրեք։ Խնդրեմ մանրամասնեք։ Լավը էներ, որ գացողությունը տարբեր է որ գնում ես մտնում ես Երևան ինձ որ ասում են ես չէի պատկերացնում բայց ուրիշ էր չէ քո իմացածը չէր տարբեր զգացողություն ճիշտ է վատ բաներ են տեսա շատ այսինքն ինձ խորտ բաներ վատը չասեմ խորտ ինչ որ բաներ որ մտի վատը պետք է ասես ինձ ասում են կարոտը տարա Երևանից ասում են չէ որտեւ իմ կարոտը Երևանը չկա ըհը ինձ որ կարոտը մի չկա Բայց ընդհանուր առմամբ լավ էր։ Տեղերում են, ասենք Ռուսաստանի ծայրամասերում են, ասենք ոչ հայ կա, ոչ ոնց որ բարեկամ հարազատ կա, ասենք սենց բաները նայելով ինչ որ ձևի ոնց որ մասնակցում են, կարոտն են առնում։ Ոնց որ էդ էլ քեզ ինչ որտեղ մի տեսակ ոգևորում է, որ հավեսով անես, ինչ որ անում ես։ Թե չէ իրականում այդքան է։ Բնավոր։ Ես հիմա նոր գարեջուրի մուտքին եմ սպասում, որ կարողանամ կենացում ես ասել։ Կենացում եմ ասել։ Կաժան։ Այս ինչ նոր գարեջուր է, որ չեմ էլ տեսել։ Միա շրայդ էլ էլի։ Ինձ միա ժամանակը շրայդ էլ ինձ միա գարեջուր հասում։ Հասել էլ չէ։ Բայց դու գնաս, ես քեզանից թեթև եմ, հիշում ես։ Հա, դեթես դեր քով բանը, նան բենիֆիտը նիհարելնելու։ Խնդրեմ Շահիկ ջան։ Thank you մատար։ Թրջկա ուշա։ Թրջկա ուշ։ Այո։ Բադո գիտես։ Կանե կենացնենք խմում։ Չէ։ Բա։ Այո, ոյ։ Կանե կենացնենք խմում։ Բայց մամա չէ, հասկանալի է, բայց շեֆությունը վերցրել է իր վրա։ Հիմքեր կան, չէ։ Հիմքեր կան, այսինքն ճաշի հիմիկվա ճաշի սարքերը պայմանավորված է այն բանով, որ ես մեր գերեզկու ինքը գործնությունը ծավալ է այն մարդամեկի հետ։ Հասկանում ես, որ ասեն, դա է պետք է ողջունել։ Գեղեցկուհին դուրս եկա։ Դե է պետք է ողջունել, որ դա չէ, իսկապես ինքնդրական բանն ունի, լսում Հերենա ջան։
Լցնում լսում։ Լսում ենք։ Լսում ենք, օ։ Լսում ենք եւ լցնում ենք։ Քեֆը լավացել է շատ։ Չէ, լսում ենք։ Հա, լսում ենք, հա, լցնում ենք։ Դարսում ենք ստեղ։ Վերջում որ խմենք լավ, լեզուները փաթնգնի։ Ռազերի ու մա, չէ՞ որ ինչ ուտող խմող ժողովուրդ են սրանք։ Բայց դալակա, ոնց ասես։ Այնտեղ մի հավայն շարունակական։ Շարունակ մի ձեր։ Օպերատոր ջան, ուղղանեցիք բաժակ։ Չի։ Իմ բաժակը շատ։ Բաժակը հայտան, ի՞նչ բաժակ պետք է լինի։ Այո, բաժակ։ Ինչ, նենք էլ են տվել փլավ ու թեյի շատ բաժակ։ Մի sense հավեսի, էներգիա լի, կենսուրախ։ Այո, այո։ Ամեն անգամ մտնես մեր ոչ մի հայր ուջախ։ Չեմ անգամ մտնի մեր ուջախը մոժոժով։ No. Էկրան կմտնեմ, բայց ամառը մոժո։ Հա, ես կուտեմ ամառը մոժո։ Դու վեր, ես եմ ուտողը, չէ՞։ Բաժալուստա։ Թիվիով մի կոմպյուտերով լինի, ինչով լինի, որ մտնես հայ օջախները։ Որսս լավ, սիրուն համու ֆոտոն տիպենակ ասում ամուսինը։ Չէ, իսկապես, իսկապես։ Ապրես։ Շատ-շատ կարևոր։ Շատ գոհնորակալ եմ, ապրեք, որ մեզ ընդունեցիք։ Գոհար։ Պատմեցիք, հարգեցիք։ Ես պատկերացնում Գոհարը, կարծեմ տոմսը փոխել է, Հայաստանից պետք է հետ գա ստեղ։ Շուտ հասնի դա։ Լավ է, գնանք Գոհարենցունը, Գոհար, պետք է գա։ Այդպես երկրպագուները։ Գոհարենցունը։ Հաջորդը գնում են Գոհարենցունը։ Գոհար։ Գոհար ջան, լսի։ Գոհարի դրացեղանը։ Ունենք Վալենտինին մեզ ընկերներով հավաքվել էին Գոհարի։ Միրա բերեք, գնացում են լոր։ Սպասի բերեմ այդ բաժանաբանները, դեկորները։ Հələ դեկորները բերեք։ Աչքիս մյուս այս մոտորըս Գոհարից էլ գնում ենք։ Գնալու ենք։ Ինչ ես սարքելու քաղցր թե աղի թե դա։ Չէ, ես քաղցրն եմ ճանաչում։ Քաղցր լավ է, չէ, ես էլ քուկիթը դեմ գիտեմ, ես չգիտեմ ճիշտ։ Հասուն թասը օպերատոր պետք է ճանաչեմ բերենք։ Ինչի՞։ Եթե քաղցր չկա, ընդ էլ քաղցր չի։ Ես հետո իրան քաղցրով ոնց որ փակվում եմ։ Հա, օքեյ։ Չէ, ավելի լավ է գնալ։ Ճաշի ես էլ։ Ինչ ես արել, հա։ Ինչ ես արել։ Ինչ սուրտ եք։ Ուրեմն գտա լավ աս։ Valentine's Day Գոհարի Վալենտայնի դեկորները։ Այո։ Հաստատ տարա այգի միտեղ դրել։ Այգի մեջ։ Չէ, Թարզա։ Այո, Թարզա։ Թարզա հայդայությում է անդեմ։ Ինքը տանը իր սիրուն բանկը, հիմա տանում է իր բախչում է դնում։ Չէ, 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 դա ուղղակի պրոս տարան օրգան։ Այո։ Տեսելա սիրուն բաները տարել դրել այդ տերիտորիայը։ Հերթական արթանը չես առնելու, չէ՞ ինքան։ Ամեն կարելի է դնել արթան առնում։ Մի օր ասենց եկամ, ասեց կարոսեց։ Ցումնուցա, բայց հենա նվեր չի։ Արաս դի փորը լառնես, հա բաղը կառնես, ինչ որը կառնես։ Այն ոչ ասենք, բայց կառնես։ Բայց կառնես, բաց չի։ Մեկ է մի սուրը զանգելա, կարգան։ Նվեր է տարել եմ, բայց սուրպրայզ է։ Հայոսի բայի փես գալիք, ոնց ինձ հայց լսի ասես, այսօր չէ, քու շապատից է գալու։ Ասում զզրերին ես ասել, քու շապատուց համբերի, միջից հիմա ինձ ասում։ Ոնց համ։ Դե ուտելու չի, հագնելու չի, քսելու չի, խմելու չի, ասի ստոպ։ Մերակ չասես, էլի բաղջիդ համար արցանես արը։ Ոպս, մինչի մաթար։ Ասի դա ինձ համար չես արա, դա քո համար ես արա, ինչ որ դռնից ներս ա իմնա, դրսից դուրս է քո այգիննա։ Այն ամսական է, այն ամսական։ Ցիտիկներով արցաներ արել։ Իր համար։ Դամը։ Նայ, գնա այն աղջիկը։ Ար, սոխը վերցես, ար։ Գեր։ Կամ որ այդ սոխը դնում, հետո լավ է քեր։ Դրել են որ չուտես էլի, միゃ ձուկ պատի ուտերես մարդը, այն էլ վրեն սոխ դրեցի։ Ընդհանրապես, նայ, սոխը չես համոզի։ Ես չեմ ուզում համեմատեմ, բայց ոնց որ տեր հայրը իր գործունեությունը ծառայի առանց խաչի, չի կարող։ Սոխը կուխնիայի։ Եթե ուզում ես իմանալ, շատ տեր հայրեր հենց առանց խաչի են իրանց գործունեությունը ծառայում են, դրա համար էլ եկեղեցիներ են այսօր են։ Անցակ։ Իմիջալուց Ղարաբաղ որ գնացինք, այնտեղ դադի վանքում այդ թե հայրը դուրս եկավ, մարդուցա եկեղեցին, ինքը վերականգնում է, վերակենդանացնում այդ եկեղեցին, ինքը գանձասարում է նախկին գանձասարի, ուրեմն տեր հայրը, հիմա իրան ուղարկել են այստեղ, որ ինքը այդտեղ այդ գանձա, այդ դադի վանքը իսկապես վերակենդանացնում է։ Բայց բան չհասկացա։ Հա, այն բարբարը, բանի բարբարը է։ Բայց Ղարաբաղի բարբարին շատ նման է։ Հա, բայց ինքը Ղարաբաղի բարբարը ու չի նմանում։ Մամաս, մամ մարտիկներ եկան, հայրեն էին խոսում, բայց բան չհասկացա։ Բայց երկրորդ օրը զանգել նա ինձ։ Ասում է՝ «Պապա,
քերի հետ գնացին մսի խանութ, դու մենակ տենաս ոնց են ջարդում միսը, չոր կլնել էր։ Շատ չոր էր ու ռեզին էր։ Հա, չես։ Ես խոզի միս եք երա ու գարան միս էի շատ ու դեպ էի։ Մամաս հա հարցն էր, կարեն ես ասում, մամ, կարեն է կիլա բարի կամներ ունի, կան ունի։ Որ ժամանակի ժամանակ չի ունենալու, տենց էլ խղճ մամաս մնաց է։ Ուզեի մի հատ, բաս։ Ուզեր, ես էլ ոստի զբաղված կլնես, պտտվում ես, 26 տարի մարդը չի գնացել։ Հա, լիքը մարդ կար, որ չհասցրեցի տեսնել, ճիշտ է։ Ասեք, օրինակ, ընկերուհիս գրեց, բժշկուհի այդ այդ քո ընկերոջ հետ որ աշխատում է, կարաս մապաս, սպասեցի, ասի, նույն ջան, ասի, սենց, նենց եղա, որ իսկ վերջի օրերը, վեր ողափանից եկանք, օրական 5-6 տեղ էի գնում։ 5-6 տեղ այսպես գնվել կես ժամով, մի ժամով որ հասցնեի տենց տես ուտմազանից պատկերացու վերջի օրն եմ տեսել, շաբաթ օրը, որ մի ամիս ընդեղ էինք։ Սուսինայինան տեղ հանում այն։ Զատո հիմա 90 տեղ հանում է։ Դե լուսավոր է երևի, չէ՞։ Շահի որտեղ խորհուրդ կտակ նկարվենք։ Վարպետին հարցնենք, որտեղ խորհուրդ կտա նկարվենք, որ անկյունում։ Որտեղ ուզում ես, նկարիչ ինքն է։ Ու այս բանը չի տեսել, այս եղջյուրավորը։ Արի գնանք, արի կարանք այստեղ նստենք։ Մի քիչ լուսավոր Okay. Նա մեզ նկարի մինչև բոհարելությունը։ Ֆոտո ենք խնդրում, ոչ թե վիդեո։ Կակրազ այդ բանն էլ իր մա։ Do you want to be in the picture? Yeah? Oh. Երեխի բանով 5 շեր։ Հա։ Դենց որ թվեր ասում են 4, ես ինչ հասկանում որ երեխի փակ։ Երեխեն կնկատի ունես։ Մեզ ֆոտո կնկարեք կանգնած ֆոտոգրաֆ։ Ոնց որ ընկերներով գնացել են այգի։ Աննեթի, ասի ես էլ երրորդ մասի պես պտզեմ։ Նկարում ես։ Ես խոսքով սպորտով թող զբաղվեն փաստորեն, կարատեյով ցանկալի է։ Այդ բաղադրատոմսի մասին ուրիշ օր կխոսենք։ Դեռ ոնց սովորեցի։ Ինչ է սա, էլի բան պատերի բոքսը տվելա։ Չէ, միամիտ է կպելա բանին։ Ինչ։ Դա առաջորդն էր, որ գնացել է։ Կարատեի։ Դե 30 տարի վերջը։ Ես այ մարդ գնում ես ինձ թիկ 9 տպես ավարտում։ Վերջի։ Ինչ ասես, ասել հիմա կարատե ա գնում։ Բանակից հետո որ եկել են, բանակից հետո եկել են քստը։ Չեն կարապե կարատե։ Հիմա պարապ։ 30 ուղի 30 տարի։ Ո՞նց է քեզ դրթեց կարատեով պարապես։ Աղջիկը black belt ա վերցնում, that's why։ Ա որ որ պապան լինի, հա, black belt։ Չէ, ուզում եմ բան անեմ, ես որ ասում եմ 45 բաբա յագդ կապի ես։ Հիմա ես եմ պիտիսիա։
Գիտես, գիտես, համար են ասում Շայք ջան, այս մարդը ռուսերեն պարապինի քիչ, ասում եմ։ Միրոպե գիտեմ, բայց երեմա փոխարենի հետի տրամադրած համար մի բան պետք է ասես, թե չէ։ 50-ից էլ սարը դիխանյանն է բացում։ Դե պետք է ասես, դե մենք դուք ստեղծագործեք, ես կանանց տարբերակն ասեցի վերցնեմ, բայց դուք չեք ստեղծագործել ոչինչ։ Մեզ էլ հետաքրքիր չէ թեման, որ մի հատ են նստենք ստեղծագործենք, ասա։ Ուրեմն տղամարդկանց 50-ից կարատե պարապելը, իզում եմ բաբշե տակի։ Տղամարդկանց 50-ից հետո կարատե պարապելը ծիծաղալու է Շայ։ Ո՞վ է քեզ ասում։ Ասա հա, ես ա Երևան։ Ուրացած։ Ամենակարևորը ինձ քիչ դիտողը։ Հալումը կարատե պարապեմ։ Հալումը։ Հիմա այս տասնյակ Մոսկոր, Մոսկոր ճարտես Աստված չանի, պետք է խաշ դնեն, խաշ ուտես։ Իրան քլավա։ Ես շապատ երկու անգամ ողեմ։ Շապատ երկու անգամ մեծերը, մեծ ասակների քլավա։ Հաճ Ժուլիեն Մեկելբան Ստրոգանով։ Բիֆստրոգանով։ Բիֆստրոգանով մենյուտ է դա 3 հատ։ Ոգլիբի տրոյցը։ Վերջ։ Ոնց ասեցի։ Good idea։ Լավ որ էր, հա։ Լավ եփեցինք, կերանք, խոսացինք։ Լավ ժամանակ ան։ Չէ, չէ, թափե, ահագին թափել։ Եփեցինք, թափեցինք։ Ամենակարևորն է մնում, հլա անցեք գործի հավաքելու։ Հարագած։ Դե մենք գնանք երևի արդեն, հա, կամաց-կամաց երեխեք տանն են։ Հա, կհավաքենք քարերի երկիր Հայաստան։ Այս մարդը կլենդելի սրտում։ Նա էս քարերը։ Քան բան արել։ Մենք դես շահ մեր վերած քարերը։ Հայաստանի բոլոր եկեղեցիներից քար ենք վերել Շայենի։ Դրա համար ասում են եկեղեցի Տաթևի այն տանում այն քարը մեկ է ապելը պապայի համար։ Քար ենք վերել։ Քար ենք վերել։ Ինչ ասեմ։ Հեսո քար տանողները հենց այստեղ են, ինչ են քար տանողները։ Կլենտելի սրտում են։ Թե կարուսի։ Գնացինք, լավ գնանք, մի քիչ հավաքենք, մավաքենք գնանք։ Good night։ Ցտեսություն։ Ու համար good night, ու համար good morning։ Գնանք մարսելու։ Մարսա, մարսա, բաց։